30-արծաթ հերոստա սերիալում ամեն բան այնքան է խճճվել իրար, որ հերոստադիտողը արդեն չի հասկանում, թե ինչ է ինչի համար է տեղի ունենում։ Ավետի սպանության գործով դեռ ձերբակալեցին Ռոբին, հետո Դավիթին։ Ամեն բան այնպես էր դասավորվել, որ վերջում Ավետին տեսել էր Դավիթը, եւ հենց այդ պատճառով էլ սպանության գործով գլխավոր կասկածյալը Դավիթն էր։ Հիմա էլ Ռոբը որոշեց գնալ ու ամեն բան խոստովանել։ Իսկ մինչ այդ Անտոնին ուղարկեց քննիչի մոտ կոնկրետ տեղեկություն իմանալու, թե արդյոք այսօր Դավիթին բաց կթողնեն։ Քննիչն էլ ասաց, որ Դավիթին ազատ արձակելու հարցը չի քննարկվում, քանի դեռ նոր հանգամանքներ չեն բացահայտվել, որ դեռևս պատճառ չկա Դավիթին ազատելու, քանի որ ամեն բան նրա դեմ է։ Այս ամենն իմանալուց հետո Ռոբը որոշում է գնալ ու հանձնվել։ Բացի այդ, նրան շատ է ոգևորում այն փաստը, երբ Արմիդան ասում է, որ օրեր առաջ, երբ Ռոբը կալանքի տակ էր, Դավիթը ինքն էր որոշել, որ պետք է գնա ու մեղքը վերցնի իր վրա, որպեսզի եղբորն ազատ արձակեն։ Այսպիսով Ռոբի ու Դավիթի հարաբերությունները վերջնական կարգավորվում են, սակայն այդ է Լիլիթի ուզածն ինչ է, դեռ պարզ չէ։ Երբ Դավիթն ու Ռոբը թշնամաբար էին միմյանց վերաբերվում, Լիլիթը ընկնելով Գարիկի խոսքերի ազդեցության տակ, որոշակի պահի որոշել էր, որ պետք է բաժանվի Դավիթից, երկու եղբայրների կռվախնձորը չլինելու համար։ Այսօր էլ նա միտքը փոխել է և մտածում է, որ Ավետի մահը իր պատիժն էր, որ դա եղավ այն պատճառով, որ ինքը ցանկանում էր վրեժ լուծել այդ ընտանիքից։ Լիլիթը վերջնական որոշել է, որ չի ցանկանում լինել Դավիթի հետ։ Փաստացի նա խաղում է Դավիթի զգացմունքների հետ և ինքնուրույն որոշումներ կայացնում։ Եվ այս ամենից գոհ է միայն մեկ մարդ, ու դա Լիլիթի մայրն է, Ռոզան, ով մտածում է, որ իր դուստրը պետք է ընդհանրապես հեռու մնա այդ ընտանիքից, որը դարձել է իրենց ընտանիքի դժբախտության պատճառ։ Իսկ իրականում, եթե խորը մտածենք, ապա Լիլիթը արդեն այնքան սխալներ է գործել ու շարունակում է գործել, որ նա արժանի չէ Դավիթին ու Դավիթի սիրուն։ Իրոք, ավելի լավ կլինի, որ Լիլիթն ու Դավիթը բաժանվեն և Դավիթը մոռանա նրան ու որոշ ժամանակ անց հանդիպի իրեն արժանի մեկին։ Այս պատմություններից բացի կա ևս մեկ շատ կարևոր հանգամանք, որի մասին չգիտես ինչու ոչ ոք չի խոսում և չի հիշում, թե ով է Ռոբի հայրը։ Միթե Ռոբի համար այդքան միևնույն է, թե ում հետ է մայրը դավաճանել իր ամուսնուն։ Շատ հետաքրքիր սցենարային զարգացումներ են, որ նման կարևոր իրադարձությունը չի քննարկվում, սակայն Անտոնի քույրը և նրա անլուրջ ընկերուհին բոլոր սերիաների ուշադրության կենտրոնում են։ Հարգելի հետևորդներ, Լիլիթը և Դավիթը պետք է բաժանվեն, թե միասին լինեն։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում։